Antam Kara Yeghnoukyan-i het. Պարոն Yeghnoukyan, երևի ծանոթ եք Lavrov, Ararat Mirzoyan հանդիպման հայտարարություններին. Հայտարարություն հնչեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև անհրաժեշտ սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքների մասին. Ինչ եք կարծում, Հայաստանը այսօր այն կարգավիճակում է գտնվում, որպեսզի կարողանա բանակցությունների մեջ իր ազգային շահը առաջ տանել, ընդհանրապես հաշվի առնելով պատերազմից հետո տեղի ունեցած իրողությունները մեր իշխանությունները կարողացել են դրսևորել այն հաստատակամությունը, որպիսի Հայաստանի շահը, պետական շահը առաջնային լինի։ Պարտվող կողմը եւ այս անգամ Հայաստանն էր պարտվող կողմը պատերազմի եւ պարտվող իշխանությունը, որը ներկայացնում է այդ պետությանը տվյալ պահին, երբևիցե պատմության մեջ չի եղել դեպք, որ ի վիճակի լինի բանակցել խաղաղության պայմանագիր, բանակցել են միայն կապիտուլացիա, որովհետև հաղթող կողմը դա է պահանջում, հաղթող կողմը ասում է կապիտուլացիա ենթարկվի, որը նշանակում է, որ պետք է դու հանձնես այնինչ կամ տաս այնինչ, որ հաղթող կողմն է ուզում։ Ադրբեջանը այսօր դրել է իր պայմանները եւ այդ պայմանների ետևում կանգնած են Ռուսաստանն ու Թուրքիան։ Հիմա փաստորեն Հայաստանը կատարում է Ռուսաստանի եւ Թուրքիայի պահանջը, որը իրենց փոխանցվել է Ադրբեջանի կողմից ասեք, բայց Ադրբեջանը այստեղ այնքան է մեծ դեր չի խաղում, ինչքան որ խաղում է Թուրքիան եւ Ռուսաստանը։ Հիմա քանի որ Թուրքիան չունի ուղիղ կապ Հայաստանի հետ, մենք չունենք դիվանագիտություն, մենք չունենք ոչման, եւ քանի որ Ռուսաստանը չակերտավոր մեր դաշնակիցն է եւ իբր թե մեր շահերից ելնելով եկել է մեզ լավ խորհուրդներ տալ, հիմա այս անձնավորություն Լավրով Կոչեսյալը եկել է մեզ խորհուրդ տալ, որ ինչքան շուտ մենք հանձնենք, ինչքան շուտ մենք համաձայնվենք Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջին, այնքան մեզ ավելի լավ է լինելու։ Եվ իհարկե իրենց այդ չակերտավոր խորհուրդի հետևը կանգնած է նաև սպառնալիք, որ եթե չանեք, ապա այսպես կանենք, այնպես կանենք, պատերազմ կսկսի, նորից զուհեր կունենանք եւ այլն եւ այլն։ Մանրամասները չենք իմանում իրանք փակ դռների հետեւ ինչ են խոսացել, հայտարարությունը մի բան է, փակ դռների հետեւ ինչ է, բայց ես վստահ եմ, որ այդ չակերտավոր բարեկամի առաջարկի հետևը կա նաև սպառնալիք։ Սպառնալիքը, որ ավելի վատ է լինելու, թե մենք չհամաձայնվենք։ Հիմա այդ սպառնալիքը ավելի վատ է լինելուն ինչ դրսևորում կունենա, դա կլինի նոր պատերազմ, նոր հողային կորուստներ եւ այլն, թե բլեֆ է ընդհանրապես, դա ժամանակը ցույց տա։ Բայց երևում է, որ շտապում են ռուսերը, շատ խառն է իրանց վիճակը, ինչպես գիտեք, իրան Լավրովը գալիս է այստեղ Թուրքիայից Էրդողանի հետ հանդիպելուց հետո, այնտեղից ասում են, որ շուտ արա արագացրա, քանի չեք պարտվել Ուկրաինայում, որովհետև եթե Ուկրաինայում դուք պարտվեք եւ պիտի պարտվեն Ուկրաինայում, այն ժամանակ Լավրովը չի կարողանալու արդեն ստիպել հայական կողմին, որպեսի մենք գնանք զիջումների։ Հիմա նրանք նայում են, որ ինչքան կարող են շուտ զիջումներ, այստեղ մի նաեւ այսպեսի լուր կար, որ Լավրովի հանդիպումից առաջ, շատ կարճ ժամանակ առաջ, Միացյալ Նահանգների դեսպան Չրեյսին էր այցելել ԱԳՆ-ը, եւ ԱԳՆ-ը, եթե այցելում է Միացյալ Նահանգների դեսպանը, վստահ են, որ հանդիպել է Միրզոյանի հետ, ոչ թե Միրզոյանի տեղակալի հետ, եւ այնտեղ հիմա հարց է, թե ինչ է ասել եւ ինչու այդքան շտապ, հապճեպ եւ Լավրովի հանդիպումից առաջ։ Ես կարող եմ ուշակել, որ Թրեյսին ասել է Միրզոյանին, որ տղամարդ թեղիր ու ոտքը գետնին խփի եւ ասի, որ չէ, հիմա չեմ անում, չեմ անելու դա։ Հիմա հայտարարությունը շատ հեշտ է անել, միասնական, հետո հայտարարությունը դու ինչ կլինի, չեմ անում, բայց կարծում եմ, որ Թրեյսի այդ հանդիպումը զգուշացում էր նաև Միրզոյանին եւ մեր իշխանություններին, որ զիջումների հիմա մի գնացեք, Արցախի հարցը դեռ լուծված չէ։ Շարնակաբար արևմուտքը, հանձնես Միացյալ Նահանգները պնդում են, որ Արցախի հարցը լուծված չէ։
Դրանից դու կարող ես ենթադրել, որ սահմանազատում, սահմանազատում չի կարող կայանալ, մինչև որ Արցախի հարցը չլուծվի։ Հետևաբար նրանք, ինչպես որ Զախարովը ասել, որ ամերիկացիները մեր անիվի մեջ փայտիկ են մնացում, խանգարում են։ Հիմա ամերիկացիները խանգարում են այս իշխանություններին, որոնք խամաճիկ են Կրեմլի, կատարել Կրեմլի պահանջը։ Պարոն Եղնուկյան, իսկ Հայաստանի համար շատ ավելի վտանգավոր իրավիճակ չի կարող ստեղծվել հենց այս իրավիճակում, երբ որ ԱՄՆ-ի ու Ռուսաստանի միջև փաստացի կռվախնձոր ենք դարձել։ Այո, մենք միշտ այդ վտանգի մեջ ենք, այնպես չէ, որ եթե այդ իրավիճակը չլիներ, որտեղ իրանք հակադրված են, մենք վտանգավոր չենք լինի։ Մեր վտանգը, ինչպես դե ամիջական վտանգը գալիս է Թուրքիայից եւ Ադրբեջանից, դե Թուրքիայից, Ադրբեջանի ձեռքով։ Եվ չի բացառվում, որ լինեն որոշ դեպքեր, այսպես ասած, որը նորից պետք է հայական կողմին ստիպի, որպեսզի նրանք գնան Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջներին Ռուսաստանի կնքահայրությամբ։ Ռուսաստանը այսօր կնքահայրն է, պաշտպանեն մեր կապիտուլացիայի։ Այս կապիտուլացիան ես կարծում եմ, որ ի վերջո Արևմուտքը, Միացյալ Նահանգները այստեղ հաղթող կողմը կլինեն եւ թույլ չեն տա, որ Զանգեզուրի միջանցք կամ Զանգեզուրի հարց բարձրացվի։ Զանգեզուրը այսօր կռվախնձորը եւ նպատակը Թուրքի եւ Ադրբեջանցու Զանգեզուրն է, ռուսի էլ, որովհետեւ այսօր Ռուսաստանը լինելով ընդհանուր բլոկադայի մեջ, Զանգեզուրը ցամաքային ճանապարհը իրենց համար շատ կարեւոր է, բայց խոսքը չի գնում միայն հասարակ ճանապարհի, որտեղ Մայթի երկու կողմը, ճանապարհի երկու կողմը հայերն են, հայական զինվորներն են, այլ խոսքը գնում է այնպիսի մի ճանապարհի, որ ճանապարհի աջ կողմից եւ ձախ կողմից մի 10 կիլոմետր հայերը չլինեն։ Դա Զանգեզուրի միջանցքն է Պարսկաստանի սահմանով գնացող, որտեղ այդ ձևով այդ ճանապարհը դառնում է միջանցք, որովհետև արդեն դու դրա տերը չես։ Եվ Ռուսաստանը ուզում է, որպեսզի իր FSB-ի սահմանապաներին այնտեղ տեղադրի, որտեղ հայերը ոչ մի ասելիք չունենա, թե այդտեղով ինչ է անցնում։ Իսկ ինչի է սա պետք Ռուսաստանին։ Ռուսաստանին սա պետք է, որպեսզի, ինչպես ասացի, նրանք հիմա շրջափակված են, չկա ոչ մի կապ դեպի Եվրոպա, չկա ոչ մի կապ ծովային ճանապարով, օթայինը, ինչպես որ տեսակ փակվեց նույնիսկ Լավրովի համար, չկարողացավ Սերբիա գնալ, միայնակ ճանապարհը, որ ունում է այսօր, դա Զանգեզուրի միջանցքը, եթե իրանք վերցնեն։ Եվ Զանգեզուրի միջանցքը ոչ թե միայն նրա համար է, որ Ռուսաստանը շրջանցի սանկցիաները և ապրանքապոխանակությունը անի, այլ նաև չմոռանանք զինվորական մեծ զենքերի տեղափոխման համար հարկավոր է ճանապարհ, ցամաքային ճանապարհ։ Եվ այսօր Ռուսաստանի զենքը, քանի որ վերջանում է, իրենք արդեն անցել են 60-ական թվականների տանկերին, Տ-60-ները չունեն նոր, և գործարանները չեն է կարող արտադրել։ Եվ իրենց Ռուսաստանին լենդլիզ տվող չկա հիմա, ինչպես որ համաշխարհային երկրորդ պատերազմն Ամերիկան Ռուսաստանին լենդլիզով զինեց և ուտելիք տվեց, հիմա չկա այդ տվողը, Չինաստանը դա չի անում, Չինաստանն էլ է հրաժարվել դրանից, հիմա միայնակ հույսը ռուսի տա Թուրքիան է։ Եվ ինչպես 100 տարի առաջ, երբ որ ռուսը փրկեց Թուրքին, հիմա էլ Թուրքը իր, այսպես ասած, պարտքը դիտա ռուսին և պետք է փորձի փրկել ռուսին, բայց լավ նորություն ասեմ մեր ժողովրդին, որ դա չի հաջողվելու։ Չեն, Արևմուտքը թույլ չի տալու, որպեսզի Թուրքիան այդ դերը կատարի։ Թուրքիան այդ դերը կատարելով ինքը իրեն պետք է ամբողջովին հանի արևմտյան շրջանակից։ Բայց շատերը Թուրքիան դիտարկում են որպես արևմուտքի կցորդ, հենց արևմուտքի քաղաքականության իրականացնող մեր տարածաշրջանում։ Չկա, գիտեք, ասում են, բայց հետևից փաստ չեն տալիս, թե ինչպես է Թուրքիան արևմուտքի հետ կցորդ դառնում։ Չկա այդպիսի մի դրվակ։ Ես հակառակը կարող եմ շատ ասել, այսօր արևմուտքը, Միացյալ Նահանգները զինում է քրդերին, զինում է հույներին,
Հույները այսօր ձեռնոց են նետել Թուրքիայի դեմ։ Արևմուտքը Ֆրանսիայի ղեկավարությամբ միջերկրական ծովի կրիզիսը, որ Թուրքիան էր ստեղծել, Հունաստանի, Եգիպտոսի, Իսրայելի հետ միասին եւ նույնիսկ Սաուդ Արաբիան որոշ շապով մասնակցեց այդ կոալիցիային, իրենք այնտեղ Թուրքի ականջները քաշեցին եւ Թուրքիան հետ գնաց իր բանից։ Այսօր Թուրքիան նորից ուզում է քրդերի վրա հարձակում կատարել Սիրիայում, ինչպես գիտեք, բայց ինչպես ասացի, Միացյալ Նահանգները զինում են քրդերին եւ ազատ Քրդիստանը շատ մոտ ապագայում իրականացվող իրենց երազանքը կկատարվի։ Անդրադառնանք դիմադրության շարժմանը, դիմադրության շարժման առաջնորդներից Իշխան Սաղաթելյանը եւս հայտարարեց, որ ակցիան իրականացնելու, որպիսի Սերգե Լավրովին արտահայտեն իրենց դերքորոշումը, որ այն մարդում հետ նա հանդիպելու, այսինքն Նիկոլ Փաշինյանը չի արտահայտում հայ ժողովրդի ցանկությունները, կամքը, պատկերացումը Հայաստանի Հանրապետության Արցախի, հա, պետականությունների մասին։ Ինչ եք կարծում, պարոն Եղնուկյան, այս զարգացումները ինչի կհանգեցնեն, ի վերջո իշխանապահ ցուն լինելու է Նիկոլ Փաշինյանը դեռ որքան է պաշտոնավարելու, սա բոլորին հետաքրքրող հարց է։ Հետաքրքրող հարց է։ Իմիջիալով ես իշքան տեղեկացված եմ, արդեն այդպիսի մի ակցիա եղել է, հենց Քոչարանի պաշտպանը, ազգանունը մոռացա ինչ էր, նա էր խոսում ավտոմեքենայի վրա կանգնած, մի ցույց տեղանքը չեմ անում, ռուսերենով էր խոսում եւ ողջունում էր Լավրովի Հայաստան գալը, ընդունում է Ռուսաստանին ոչ թե հիմակվա դաշնակից, այլ թե ինչպես ռուսերեն ասում նավեկի, չէ՞, որ միշտ էլ Ռուսաստանը ունելու է մեր դաշնակիցը, եւ այնտեղ նա ձեր ասածը ասեց, ինչ որ Սաղաթելյաններ ասում ու պի ասեն, ասեց, որ այո, այն մարդը, որ նստած է այնտեղ այդ իշխանության խին, խոսքը դնում է Փաշինյանի, նա ձեր ընկերը չէ, նա ձեր բարեկամը չէ, մենք ենք ձեր ընկերը, բարեկամը, մենք որ գանք, փաստորեն ուզում եմ ասել, որ ձեր գործը շատ ավելի լավ կլինի, դուք շատ ավելի լավ ձեզ կզգաք Հայաստանում, ռուսկի միրը կմեծանա, եւ հավանական է, ինչպես որ Քոչարյանն է ասում, նաեւ միութենական հարցերը կլուծվեն։ Ակնարկում եք, որ իշխանության համար պայքար է սա։ Չէ, սա ես ինչպես նախկինում էի կարծում, ես կարծում եմ, որ սա նույն տիկնիկներին խաղացնող կողմի երկու տիկնիկներն են։ Տիկնիկները խաղացնողը Կրեմլն է, իսկ տիկնիկները այսօրվա իշխանություններն են եւ այսպես կոչված ազգային ժողովի ներկայացված անդիմությունը։ Իրենք հիմա խաղում են այդ սուտ պայքարը, որը ինչպես գիտեք, իրենք հաջողություն ունեցան անցյալ ընտրությունների ժամանակ, այդ նույն սև ու սպիտակը խաղալով, իրենք երկուսով էլ մտան պարլամենտ, համ սևերը, համ սպիտակները, եւ ազգային ուժերը դուրս մնացին, հիմա նույն խաղն են խաղում, ամբողջ նպատակը այս բեմադրության, նորից սև ու սպիտակների, որպեսզի ազգային ուժերը բեմից հեռանան, չերևան, որ ցույց տան, որ իսկապես պայքարում են։ Բայց Ռուսաստանի համար տարբերություն չկա, լինի Նիկոլ Փաշինյանը, թե լինի Քոչարյանը, իրենց համար երկուսն էլ կատարելու են իրենց ուզածը։ Իմի փոքր տարբերություն կա հիմա, նաև որ այս իշխանությունները, քանի որ իրենք իշխանություն են, ունեն ուղակի կապ այլ երկրների հետ, ինչպես Միացյալ Նահանգները եւ դեսպանների հետ, եւ այդ դեսպանները իրենց ուղիղ ազդեցությամբ ազդում են նաև Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, ձերքերը կապելով, պահելով, որպեսզի նա առաջ չգնա։ Իսկ քանի որ Քոչարյանը դեռ իշխանություն չէ, նա հիմա հանգիստ ասում է, մենք ավելի կանենք։ Պարոն Եղնուկյան, շնորհակալ եմ զրույցի համար։